2015 թվականի դեկտեմբերի 25-ին Գաֆեսչյան արվեստի կենտրոնը կազմակերպեց հանդիպում արվեստի հետ շարքի այդ տարվա վերջին միջոցառումը։ Երեկոյին ներկայ էին Հայաստանի մշակութային համայնքի ներկայացուցիչներ, թանգարանային աշխատողներ, արվեստագետներ, կենտրոնի գործընկերներն ու բարեկամները, ինչպես նաև թանգարանի անդամները։ Միջոցառման շրջանակներում Գաֆեսչյան արվեստի կենտրոնը ամփոփեց իր գործունեությունը 2015 թվականին։ Միջոցառման սկիզբն ազդարարեց կենտրոնի 2015 թվականի գործունեությունը ներկայացնող հոլովակը, ինչից հետո թանգարանի գործադիր տնօրենի պաշտոնակատար Վահագն Մարաբյանը հանդես եկավ ողջույնի խոսքով։ Երեկոյի ընթացքում շնորհակալագրեր հանձնվեցին թանգարանի 2015 թվականի ցուցահանդեսային ծրագրում ընդգրկված կուրատորներին և արվեստագետներին, ինչպես նաև թանգարանի դասական համերգաշարի երաժշտական խորհրդին, կենտրոնի կրթական ծրագրերի գործընկեր Հիլայն ընկերությանը և Գաֆեսչյան արվեստի կենտրոնի հավատարիմ անդամներից մեկին՝ պարոն Արնո Մոսիկյանին։ Երեկոն ավարտվեց հրաշալի ջազային համերգով Վահագն Հայրապետյանի և Արմեն Հյուսնունցի մասնակցությամբ։ Հյուրասիրության ընթացքում հյուրերը նաև հնարավորություն ունեցան միասին ստեղծելու յուրահատուկ ցանկությունների ծառ, շնորհավորելով միմյանց ամանորի և սուրբ ծննդյան կապակցությամբ։